Պարոն Սիմոնյան, ամեցեք։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, մենք բոլորս գիտենք, որ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը առաջնահերթություն է Հայաստանում, և այս օրենսդրական նախաձեռնությունը ինձ միտված է նրան, որ աջակցենք այս ոլորտում նորանոր, այսպես ասած, աշխատատեղերի բացմանը։ Բայց չեք կարծում, որ միայն աշխատուժի շուկա Հայաստանը դիտարկելով մենք երկարաժամկետ կտրվածքով այս ոլորտը չենք զարգացնում, և այստեղ անհրաժեշտ է նաև այլ ոլորտներում օրենսդրական նախաձեռնություններ, որպեսզի մենք կարողանանք ավելի համապարփակ միջավայր ստեղծենք տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ուղղությամբ։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև եթե մենք միայն այս քայլն ենք առաջտանում և մոռանում ենք, օրինակ, մտավոր սեփականության իրավունքի ոլորտը զարգացնելով և նաև խրախուսելով, որ այդ օտարերկրյա կազմակերպությունները այստեղ աշխատանք սկսեն, մենք պետք է նաև այդ կազմակերպություններին կարողանանք գայթակղել, որ իրենց արտադրանքը գրանցվի Հայաստանում և պաշտպանվի հայկական իրավունքով։ Սակայն այսօր այդ ոլորտում մենք բավականին թերզարգացած ինստիտուցիոնալ և իրավական կառուցակարգեր ունենք, և դրա համար այդ ձեր նշած Միացյալ Նահանգների նահանգում գնում գրանցվում են և ընդամենը այստեղ դիտարկում են որպես աշխատուժի ոլորտ, բայց այս աշխատուժը վաղ թե ուշ կարող է նաև ոչ այդքան գայթակղիչ դառնալ այդ նույն ընկերությունների համար, հա, հաշվի առնելով, որ միգուցե նաև այլ երկրներում ավելի էժան աշխատուժ լինի, որ նույն որակը տա։ Հիմա մենք ըստ էության մի քիչ ավելի լավ որակի արտադրանք ենք տալի, դրա համար գայթակղիչ ենք, բայց կարծում եմ, որ հույսը միայն սրա վրա դնելը բավարար չէ, և նաև ձեր գերատեսչությունը այս առումով պետք է իրենց կախված ամեն ինչ անի, որ այն արտադրանքը, որ նրանք տալիս են, անպայմանորեն համարվի, այսպես ասած, հայկական իրավունքով պաշտպանվող արտադրանք, որպեսզի մենք կարողանանք երկարաժամկետ կտրվածքով ոնե մի փոքր ավելի մեծ արդյունք տեսնենք տնտեսական զարգացման բնագավառ։ Պարոն նախարար, ամեցեք։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր հարց եք տալիս, նախ ուզում եմ մի դիտարկում անել։ Ես Հայաստանը երբևէ չեմ նշել և չեմ նշի որպես էժան աշխատուժի երկիր, ուղիղ հակառակը Հայաստանը ուղեղների, տաղանդի, բարդ խնդիրներ լուծելու, ալգորիթմական, ֆիզիկայի, մաթեմատիկայի տարբեր ուղություններով բարդ խնդիր լուծելու երկիր է, և դա աշխարհում շատ թանկ է գնահատվում։ Այնուամենայնիվ, վերադառնալով ձեր հարցին, ինտելեկտուալ սեփականության պաշտպանության մասով, այստեղ երկու կտոր կա, մեկը դա հենց օրենսդրական բացերն են, որոնք պետք է լրացվեն և ստեղծվեն մեխանիզմներ, որպեսզի Հայաստանում ստեղծված ինտելեկտուալ սեփականությունը հնարավոր լինի հեշտությամբ գրանցել տարբեր այլ շուկաներում և պաշտպանել դրանք, որի ուղղությամբ ի դեպ աշխատանքային խումբ է ստեղծվել պատգամավորների մասնակցությամբ, եթե հետաքրքրված եք, կարող եք, կարծում եմ, նաև այդ խմբի անդամ լինել, ընդգրկվել այդ խմբում, և մենք միասին կարողանանք այդ օրենսդրական դաշտը ապահովել։ Այստեղ նաև ստարտափերի հետ կապված բաժնետիրական ընկերությունների մասին օրենք կա, բաժնետերերի մասին, որը նույնպես խոչընդոտում է այս ոլորտի զարգացմանը, այդտեղ նույնպես փոխելու բաներ կան, որոնց նույնպես կարող եք մասնակցել։ Ինչ վերաբերվում է ինտելեկտուալ սեփականության, ընդհանրապես Հայաստանը որպես ինտելեկտուալ սեփականության պաշտպանության երկիր, ես ձեզ կարող եմ հավաստիացնել, որ աշխարհում շատ քիչ երկրներ կան Հայաստանի նման անուն ունեցող, որ այստեղ որևէ մեկը որևէ մետքի միտքը չի գողանում, և հենց դա է պատճառը, որ նույն Սինոպսիսի, National Instruments-ի, VMware-ի, մնացած Cisco-ի նման ընկերությունները այստեղ ունեն գիտահետազոտական կենտրոններ, և երբևէ այդպիսի հարց չեն բարձրացրել, որովհետև այստեղ նաև մշակութային հարց կա, երբ որ ինժիները առնչվում է հույժ գաղտնի տեղեկատվության հետ ընկերության շրջանակներում, և դա չի հանում և դուրս չի բերում և վնաս չի տալիս այդ ընկերության։ Այս առումով ես ձեզ հավաստիացնում եմ, որ Հայաստանը ինտելեկտուալ սեփականության և ընդհանրապես ինֆորմացիայի կոնֆիդենցիալության տեսանկյունից կարելի ասել, որ աշխարհի առաջատարներից է։ ամեն դեպքում օրենսդրական մասով մեծ աշխատանք կա անելու, նաև շուկա դուրս եկող ընկերությունների, այսպես ասած IPO դուրս եկող ընկերությունների այդ շուկայի կայացման տեսանկյունից Հայաստանում մեծ անելիքներ կա անելու։ Շնորհակալ եմ։ Պարոն Սիմոնյան, արձագանքման կարիք կա։
Ես այդքան լավատես չէի լինի այդ ձեր վերջի դիտարկման հետ, որովհետև ես ինքս տիրապետում եմ մի քանի դատական գործի վերաբերյալ ինֆորմացիա, որտեղ հենց այդ առարկա էր քնվում, երբ որ առանձին ինժիներներ գողացել էին այդ գաղափարներ իրենց նախկին գործատուներից և զարգացրել էին։ Դրա համար այստեղ մի քիչ ավելի կխուսափեմ այսպես լայն եզրակայություններից, բայց միևնույն ժամանակ այս օրենսդրական շրջանակներում ես կարծում եմ, որ էլի կարելի էր արտոնությունների տրամադրումը նաև կապել այն ընկերություններին, ովքեր որ պատրաստ էին այստեղ գրանցել իրենց արտադրանքը և պաշտպանել, որպեսզի մենք կարողանայինք այդ արտադրանքը ըստ էության դիտարկել որպես հայկական արտադրանք և դրա հետագա շուկայում շրջանառությունից Հայաստանի տնտեսության համար օգուտ բերենք։ Համեցեք, պարոն նախարար։ Շնորհակալություն, ճիշտն ասած ես մնում եմ իմ համոզման այն առումով, որ Հայաստանը այդ մեծ տեխնոլոգիական ընկերությունների կողմից վստահելի երկրների ցանկում է։ Ես ձեզ կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, օրինակ չինական ընկերությունների, որոնք առաջացել են այլ միջազգային ընկերություններից գողացված ինտելեկտուալ սեփականությունների հիման վրա, և նաև ամերիկյան ընկերություններ և այդպիսի պատմական հսկայական բազմամիլիարդանոց դատական վեճեր կան, և մեկ-երկու եզակի դեպքերը ես չէի կապի ընդհանրապես այս ամբողջ մթնոլորտի հետ։